Հարգելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, մենք այսօր այստեղ հավաքվել ենք, որպեսզի կոչ անենք Հայաստանի Հանրապետության կառավարությանը, որպեսզի նա գործուն քայլեր ձեռնարկի Բաքվում գտնվող հայ գերիների վերադարձի համար։ Սակայն ես ցանկանում եմ, որ մենք այս խնդրին անդրադառնանք ընդհանուր համատեքստում։ Սա այն մարտահրավերներից, որոնք ծառացած են Հայաստանի Հանրապետության առջև մի փոքրիկ բաղադրիչն է ընդամենը։ Մենք արդեն 3 օր է տեսնում ենք ինչպեսի հայտարարություններ ապատեգատվություն է տարածում Ադրբեջանը, թե իբր հայկական ուժերը կրակել են ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Այս ամենին Հայաստանի Հանրապետության կառավարությունը պատասխանում է ընդամենը 1-2 աղերսագիր հայտարարություններով, արտարանալով, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կրակ բացելու հրաման կամ պատճառ չունեն, ինչպես նաև առաջարկում է Ադրբեջանին, որպեսզի նրանք տրամադրեն փաստական տվյալներ, որպեսզի հետաքննություն իրականացնեն։ Ոչ մի բովանդակային պատասխան, ոչ մի հակադարձում, թե ինչի համար է սա արվում եւ ինչ նպատակ ունի Ադրբեջանը։ Հաջորդը, կառավարությունը վերջերս խոսում է միջազգային ատյաններից Հայաստանի ներկայացած հայցերը ետ քաշելու համար։ Նախ ուզում եմ ասել, որ դա կարող է ճակատագրական սխալ լինել Հայաստանի Հանրապետության համար։ Հաջորդը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը, իշխանությունները նման իրավունք չունեն, որպեսզի այդ հայցերը ետ քաշեն։ Դրանք հայցեր են, որոնք ուղղված են մարդու իրավունքների դեմ իրականացված հանցագործությունների դեմ, եւ դրանք իրականացնողները պետք է պատժվեն։ Եթե նրանք հիմա պատժված լինեին, այսօր Բաքվում հայեր չէին խոշտանգվի, շինչ ու մեղադրանքներով չէին դատվի։ Այս ամենի մեջ ամենավատը նա է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները գիտեն, թե ինչ է ուզում Ադրբեջանը, գիտեն, թե ինչպիսի նպատակներ ունի, սակայն շարունակում են հանրությանը մոլորեցնել կեղծ խաղաղասիրական թեզերով։ Սիրելի հայրենակիցներ, նաև ցանկանում եմ շեշտել, որ կառավարությունը, այս իշխանությունները չունեն քաջություն ընդունելու սեփական սխալները եւ անկարողությունը եւ պարզապես հեռանալ։ Մյուս կողմից ցանկանում եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ ժողովուրդը պետք է որոշի սրանց հեռացնելու ժամանակը եւ մեխանիզմը։ Ժողովուրդը պետք է հեռացնի այսօրվա իշխանություններին, անկախ նրանից նրանք ուզում են դա թե ոչ։ Շնորհակալություն։